բացառիկ ապացույցներ եմ ներկայացնելու այն բանի, որ նախկին իշխանությունները անասելի ուժեղ ու զորեղ էին, իսկ ներկայիս իշխանությունները ուղղակի թույլ ու թուլակամ։ Խնդրում եմ ուղղակի նայեք այս կադրերը, որտեղ պատկերված է Փոքր Վեդու միջնակարգ դպրոցը։ Ահա այստեղ դուք տեսնում եք նախկին իշխանությունների ուժի ու բրուտալության ցուցանիշ։ Միայն ուժեղ իշխանությունը կարող էր երեխաներին այսպիսի քանդած դպրոցում պահել։ Իսկ ահա այստեղ արդեն նոր իշխանությունները եւ Նիկոլ Փաշինյանը մասնավորապես իրենց թուլությունից ելնելով երեխաների համար նման գեղեցիկ, նման հարմարավետ դպրոց են կառուցել։ Ինչ է սա։ Ինչ է սա, եթե ոչ թուլության ցուցանիշ ուղղակի։ Որ մի ուժեղ իշխանությունը երեխաների համար նման բան կսարքի։ Միթե ուժի ցուցանիշ չէ երեխաներին պահել անմարդկային պայմաններում, միթե ուժի ցուցանիշ չէ պահել կաթացող տանիքներով դպրոցներում։ Էս ինչ նոր տեխնիկա է։ Երեխեքին նոր տեխնիկա բա կառնեն, բա երեխեքի համար նման լաբորատորիաներ կկառուցեն, բա ուժեղ իշխանությունը նման էլեկտրոնային գրատախտակներ կդնի դպրոցները։ Թույլ է, թույլ է ներկայիս իշխանությունը, անասելի թույլ, բայց սրտից է թույլ։ Ինչևէ, անպայման անընդհատ տարածեք այս տեսանյութը, տարածեք, որ բոլորը տեսնեն, թե ինչ է նշանակում ուժեղ իշխանություն եւ ինչ է նշանակում թույլ իշխանություն։ Տարածեք։